Հանգստյան օրերին աշոցքում կայացել է Դահուկ ավազքի Հայաստանի բաց առաջնությունը։ Առաջնությանը մասնակցում էին Հայաստանի ուժեղագույն մարզիկները։ Ընդհանուր առմամբ առաջնությանը մասնակցում էր 30 մարզիկ։ Աղջիկների թիվն անհամեմատ քիչ էր։ Այս տարի Հայաստանի առաջնությունը կանցկացվի 2 փուլով։ Նախորդ մրցաշրջանից մենք որոշում կայացրեցինք առաջնություններն անցկացնել 2 փուլով, դա հնարավորություն էր տալու լրացուցիչ մեկնարկներ ունենալու։ Սա առաջին փուլն է, երկրորդ փուլը տեղի կունենա փետրվարի 7-ից 9-ը։ Մրցումային վերջին օրը տեղի ունեցան տղամարդկանց եւ կանանց 400 մետր սպրինտ մրցումները։ Կանանց պայքարում լավագույն արդյունքը ցույց տվեց Կատյա Գալեսյանը, երկրորդը Վարսենիկ Ավետիսյանն էր, երրորդը Անգելինա Մուրադյանը։ Տղամարդկանց պայքարում Հայաստանի բաց առաջնության չեմպիոն դարձավ Միքայել Միքայելյանը, երկրորդ տեղը զբաղեցրեց Թադևոս Պողոսյանը։ Միակ մրցակիցը Պողոսյան Թադևոսն է, ում հետ հենց մարզվում եմ փոքրուց սկսած, եւ ոնց որ մրցակցությունը միայն մեր մեջ։ Հայաստանի առաջնության երրորդ տեղը գրաված մարզիկը արտասահմանից էր, շվեցարացի Անդրին Շելենբերգը։ Արդեն տարիներ շարունակ Հայաստանի բոլոր առաջնությունները ընդգրկված են միջազգային ֆեդերացիա օրացույցում, եւ դա ենթադրում է, որ տալիս են վարկանիշային միավորներ։ Շվեցարացի մեր մարզիկը ցանկություն հայտնեց, օրենքով սահմանված կարգով ուղարկեց իր հայտը, եւ մենք պարտավոր ենք ուղակի նրան ընդունել։ Երրորդ տարին անընդմեջ մեջ Հայաստանի չեմպիոնի կոչումը նվաճած Միքայել Միքայելյանը մեծ զրույցում խոսեց առաջիկա ծրագրերի մասին։ Ես պայն իմ գլխավոր նպատակը փետրվարի վերջին կայանալիք աշխարհի առաջնությունն է Գերմանիայում։ Մինչև 23 տարեկանների պատրաստում եմ այնտեղ լավագույնս ելույթ ունենալու համար։ Առաջնության մրցանակակիրներին պարգևատրեցին Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանը և ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի ռեկտորի պաշտոնակատար Դավիթ Խիթարյանը։